Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ներկայացնել կառավարության դիրքորոշումը ներկայացված նախագծի վերաբերյալ։ Ուրեմն, համաձայն ռազմական դրություն հայտարարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ընդունվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և տնտեսության զորահավաքային ծավալման համար առավելագույն բարենպաստ պայմանների ստեղծման և Հայաստանի Հանրապետության զինված հարձակման անմիջական վտանգը կանխելու, ինչպես նաև պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, ֆիզիկական և իրավաբանական անձանց բնականոն գործունեությունը և մարդկանց կյանքի և անվտանգության պաշտպանությունը ապահովելու նպատակով։ Ինչպես տեսնում ենք, սույն որոշումը կյանքի է կոնչել և գործի է դրել ոչ միայն ռազմական, այլ նաև տնտեսական, առողջապահական, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման իրավակարգավորումների մի ողջ համալիր։ Եվ ես այսօր կներկայացնեմ ավելի շատ այդ տեսանկյունից, թողնելով իմ գործընկերոջը ռազմական և պաշտպանական նկատառումները, ինչու պիտի ռազմական դրության մասին որոշումը դեռ ուժի մեջ մնա և այն աստիճանաբար չեղարկման ձևով նոր դուրս գա։ Գիտեք, որ վերջին երկու ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն է ունեցել և ապահովելու ուրեմն վիրավոր զինծառայողների և խաղաղ բնակչության բժշկական ապահովության և նաև նյութական այլ ապահովության բարձր մակարդակ, նաև ի շնորհիվ մեր Սփյուռքի քաղաքացիների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծածավալ նվիրաբերումների և աջակցության շնորհիվ։ Եվ ռազմական դրության մասին որոշումը հնարավորություն է ընձեռել ապահովելու այս աջակցության ողջ գործընթացը, ազատելու դրանք հարկային մաքսային բոլոր պարտավորություններից և ոչ միայն հարկային պարտավորություններից ազատել, այլ ստեղծրել են կառուցակարգեր, որոնք հնարավորություն են տալիս հնարավորինս արագ ձևով ապահովել դրանց բաշխումը և հասցնել շահառուներին։ Պարոն Գրգիսյանը նշեց, որ այս կառավարության որոշումները, որոնք որ ուժի մեջ են մտել ռազմական դրության հայտարելու պայմաններում, հնարավոր է փոփոխել և դրանք կարող են գործել նաև ոչ ռազմական դրության պայմաններում։ Նշեմ, որ այս ծավալով և ընթացակարգերով դրանք կարող են գործադրվել ներկայիս կարգավորումների պայմաններով միայն ռազմական դրության պայմաններում։ Ինչը չի նշանակում, իհարկե, որ կառավարությունը ձեռնամուխ չի եղել աշխատանքների, ապահովելու նոր իրողություններում առաջացար իրավահարաբերությունների կարգավորման նախաձեռնությունների, օրենսդրական, և ինչպես երեք հանձնաժողովում էլ նշվեց, նախապատրաստվել է և քննարկման փուլում է գտնվում օրենսդրական փոփոխությունների մի ողջ փաթեթ, որոնք հնարավորություն կտան մի կողմից ապահովելու բոլոր աշխատանքների բնականոն ընթացքը և հումանիտար բեռների և վիրավորների և քաղաքացիական ուրեմն բնակչության բժշկական օգնության և սպասարկման պատշաճ մակարդակը և մյուս կողմից էլ արդեն հնարություն կստեղծվի հաշվի առնելով նաև այլ հանգամանքներ և հիմնավորումներ դուրս գալ ռազմական դրության իրավիճակից։ Նշեմ, որ իհարկե կառավարությունը նաև քննարկում է ռազմական դրության որոշմամբ սահմանված անձանց ազատության սահմանափակման իրավունքների և ազատությունների սահմանափակումների ծավալի վերանայումը և դրանք կպահպանվեն միայն այն ծավալով և ուրեմն այն բովանդակությամբ, ինչը կբխի իրավիճակից և հիմնավորված կլինի դրան սահմանափակումները։ Նշեմ նաև, որ ինչպես երեք նշվեց հանձնաժողովում, փաթեթ է նախապատրաստում նաև պաշտպանության նախարարության կողմից, որը ևս շատ կարևոր է երկիրը անցնցում, հնարավորինս ճշգրիտ և ուրեմն հաշվի առնելով բոլոր նուրբ քաղաքական պաշտպանական հանգամանքները նախապատրաստել նոր իրողություններին և ունենալ կարգավորված ուրեմն իրավական դաշտ
Եվ ապահովել բոլոր գործընթացների բնականոն ընթացքը։ Ուստի կառավարությունը երեկ էլ իր պատրաստակամությունը հայտնել էր քննարկելու ռազմական դրության մասին որոշման, ուրեմն հետաձգման, ձեր նախաձեռնության հետաձգման պայմանով քննարկել դրա մասնակի, ուրեմն դադարեցման, ծավալի վերանայման եւ այնուհետեւ արդեն պաշտպանական գերատեսչության կողմից ներկայացված եւս հիմնավորումների առկայության պարագայում նաեւ ուրեմն հետագա չեղարկման հարցը։ Շնորհակալություն, այսքանը։